ելույթներին ընդհանուր տևողությունը չի կարող գերազանցը 30 րոպե, համեցեք պարոն Հակոբյան։ Շնորհակալություն։ Ես ողջունում եմ Թևան Պողոսյանի նախաձեռնությունը եւ ընդհանրապես եթե ուշադրություն դարձրել եք Թևան Պողոսյանի նախաձեռնությունների հիմնական մասը բովանդակությունը նպաստել պարլամենտարիզմի զարգացմանը, որի կարիքը շատ ունի այսօր մեր պարլամենտը, նաեւ իր հավաքական հոգեկերտվածքով, եւ իսկապես պատգամավորին պետք է հնարավորություն ընձեռի, որ ամբողջ ծավալով իրացնի իր լիազորությունները։ Երեկ ես առիթ ունեցա ասելու, որ պետք է կանոնակարգով, չգիտեմ ինչերով, չխոչընդոտել, որ պատգամավորը կարողանա իր նախաձեռնություններով խոսի, եւ դա հիմնականում կանոնակարգային փոփոխություններն են, դրանից մեկն էլ սա է։ Իսկապես, գիտեք, այդ ես երբեմն ուշադրություն դուք էլ դարձրած կլինեք, երբեմն այդ գրավոր հարցերը այս չաջողված կավեին է նմանվում, հա։ Նույնիսկ ես մի անգամ մի զավեշտի ականատես եղա, որ բանավոր հարցը տրվում է, գրավոր հարցը, եւ ասենք նախարարը ընթերցում է ինչ-որ գրած տեքստ, կարծեմ նույնիսկ այդ հարցին չէր վերաբերում դա, սա մեր հեղինակության մասին չի խոսում։ Եկեք մի քիչ օպերատիվ աշխատենք, եկեք պատգամավորներին չդասակարգենք, դրանք բոլորը նույն քաղաքական կարգավիճակ ունեն, քաղաքական, ոչ թե սոցիալական, տարբեր բնականաբար կարգավիճակներում են։ Եվ ես խորհուրդ պիտի տամ մեր մեծամասնությանը, եթե դուք ձեր բլոկի ռեժիմը հանեք, եկեք այս գրավոր հարցը թող դուրս գա, ես հասկանում, որ դուք եք դեմ։ Միևնույն է, պարոն Արզումայանն էլ ասաց, որ եթե դուք լավատեսիք, որ հանրաքվենք ասնի, դա հետագայում սավանդրության հետ հակասության մեջ կմտնի։ Իսկապես պետք է անել դա, պարոն Պողոսյան, ես պետք է խնդրեմ ձեզ, եթե միջնորդությունը պետք է, ես էլ կարող եմ միջնորդել, որ քաղաքական մեծամասնությունը այդ բլոկի ռեժիմից հրաժարվի եւ համաձայնի, որ այդ գրավոր կավենական ստիլի հարց պատասխանը հանվի եւ մենք ավելի այսպես կենթանի, առողջ, անկեղծ կարողանանք մեր արգարժան նախարարների հետ երկխոսության մեջ մտնենք։ Ի դեպ, ի վերջո, եթե գրավորի անհրաժեշտությունը կա, ավելի ֆունդամենտալ պատասխանների անհրաժեշտություն կա, պատգամավորը կարող է ոչ խորհրդարանական ռեժիմով իր հարցերը գրավոր նախարարներին կամ կաբինետին ներկայացնի։ Ուզեմ ասել, ես կողմ եմ, որ մենք կարողանանք պարլամենտական մշակույթի հետ կապված ցանկացած նախաձեռնությանը նպաստենք։ Ի վերջո, սա մեր ընդհանուր նկարագիրն է եւ չեմ կարծում, որ որևէ մեկից կտուժի, եթե մենք կարողանանք ինչ-որ տեղ այդ մշակույթի զարգացման նպաստենք։ Կողմը գնահատում եմ եւ ասում եմ, որ այդ բլոկի ռեժիմից հրաժարվեք եւ դուրս գանք արգելեմ այդ ծամասին այդ գրավոր հարցպատասխանի։ Շնորհակալ եմ։